Վերջին ժամանակաշրջանում ռուսաստանյան եւ արևմտյան մամուլում հրապարակվում են տեղեկություններ, որոնց համաձայն Մոսկվան սկսել է ռազմական օգնություն տրամադրել Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադին։ Ընդ որում խոսքը արդեն ոչ միայն զինտեխնիկայի եւ նույնիսկ հրահանգիչների ու մասնագետների, այլ մարտերում մասնակցող զինվորների մասին է, ովքեր կռվում են թե իսլամական պետության եւ թե սիրիական ընդդիմության ստորաբաժանումների դեմ։ Ենթադրվում է, որ ռուս զինվորականները Սիրիա են մեկնում Սևաստոպոլի եւ Նովորոսիի ռազմականներից։ Վաշինգտոնի ներկայացուցիչ Ջոշ Էրնստը անցած շաբաթվերջին ասել է, որ Միացյալ Նահանգները ուշադրությամբ հետևում է Ասադի ռեժիմին օգնություն ցույց տալու համար Սիրիա մեկնող ռուսաստանցի զինծառայողների մասին տեղեկություններին։ Մամուլում հայտնվել են Բոսֆորի նեղուցով անցնող Նիկոլայ Ֆիլչիկով ռուսական ռազմանավի լուսանկարները։ Ենթադրվում է, որ դրանք արվել են օգոստոսի 20-ին։ Լուսանկարում պատկերված է տախտակամացի վրա տեղադրված տեխնիկան։ Նիկոլայ Ֆիլչիկովը ամենայն հավանականությամբ ուղևորվել է Սիրիա Տարտուսի նավահանգիստ։ Սեպտեմբերի 3-ին Բոսֆորով անցել են ևս երկու ռազմանավեր՝ Կորոլովն ու Նովոչերկասկը, իսկ ավելի ուշ դեպի Սիրիա է ուղևորվել Սմոլնի ուսումնական ռազմանավը։ Վաշինգտոնը մտահոգություն է հայտնել այդ տեղեկությունների կապակցությամբ անցած շաբաթօրը Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերին ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովին հեռախոսով ասել է, որ Բաշար Ալ-Ասադի ռեժիմին Մոսկվայի հատկացրած ռազմական օգնությունը միայն կսերի կացությունը, կհանգեցնի նոր արյունահեղության եւ փախստականների թվի աճին։ Մոսկվան իր հերթին հրապարակել է կարճ հաղորդագրություն այն մասին, որ մեջբերում եմ սեպտեմբերի 5-ին ամերիկյան կողմի նախաձեռնությամբ տեղի ունեցել Քերիի եւ Լավրովի հեռախոսը զրույցը, որի ընթացքում կողմերը զրուցել են Սիրիայում եւ այդ երկրի շուրջ ստեղծված իրավիճակի, իսլամական պետության եւ ահաբեկչական այլ խմբավորումների դեմ պայքարի մասին եւ պայմանավորվել են շարունակել քննարկումները։ Մեջբերման վերջը։ New York Times պարբերականի փոխանցմամբ ռուսները Սիրիայ են ուղարկել առաջավոր ջոկատ, որը Լաթակիայի օթակայանի մոտակայքում կնախապատրաստի ավելի քան 1000 զինծառայողների տեղակայումը։ Նշենք, որ Լաթակիան Ասադի տոհմի ծննդավայրն է։ Վաշինգտոնում ենթադրում են, որ ռուսները զենք ու զինամթերք են տրամադրելու Սիրիայի պետական բանակին եւ գուցե օթային հարվածների ենթարկեն ապստամբներին։ Միացյալ Նահանգները եւ կոալիցիան իր հերթին ռմբահարում են իսլամական պետության դիրքերն ու աջակցում են ապստամբներին, այսպես Սով Սիրիայում ստեղծվում է շատ խճճված եւ պայթյունավտանգ իրադրություն, քանի որ միջուկային երկու գերտերությունները ներքաշվում են անուղղակի հակամարտության մեջ։ Պետական դումայի պատգամավոր Դմիտրի Գուդկովը պաշտոնական նամակով դիմել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուին եւ պահանջել է պատասխանել այն հարցին, թե կան արդյոք Սիրիայում ռուսաստանցի զինծառայողներ։ Առայժմ պատասխան չկա։